Հայաստանում ներքաղաքական լարված մթնոլորտը ընդդիմությունն օրեր շարունակ պահանջում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Եկեք հասկանանք, թե ինչ կարծիք ունեն այս մասին մեր քաղաքացիները։ Բարև ձեզ։ Ընդդիմությունը այսօր ցանկանում է, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Դուք ինչպես եք մտածում, դուք ցանկանում եք, որ վարչապետը հրաժարական տա։ Ես ցանկանում եմ, երակի։ Ցանկանում եմ, որ շուտ ռադեխնի գնա։ Իսկ ո՞ւմ եք տեսնում նրա պաշտոնին։ Իսկ ո՞ւմ եք տեսնում վարչապետի պաշտոնին։ Ով ժողովուրդը ո՞ւմը որ կընտրի։ Դուք ունեք թեկնածուում, որ տեսնում եք, որ կարող է լինել վարչապետ։ Աշխանում եմ, չեմ հիշում, Երևաբան Արտուր Կանեցյանի հետ է։ Չէ, Արտուր Իրավաբան։ Դեպուտատ, պարլամենտի դեպուտատ։ Քուրիկյան, ես սենց ասեմ, ես Նիկոլ Փաշինյանին ընտրել եմ, ձայնըm տվել եմ, այն ժամանակ իր խոստումներին բանին հավատացել եմ, բայց հիմա ոնց որ ոչ մի բան չի եղել, ոչ մի բան չեն արել, ոնց որ ժողովուրդը հուսահատվել է, բայց սենց էլ չի գալի, սենց անցնում են, փողոցները փակ, գոռում, ճվում են, Լատվայի արտգործ նախարարը եկավ, չեն կամ զրուցեն իր հետ, նենց գոռոցա բանա, ինչ ասեմ, չգիտեմ, եթե ինքը իր խոստումները կատարի, իրականացնի, ես դեմ եմ, որ ինքը աշխատի, որ թուլտան աշխատի, եթե չի իրականացնի, ասնելու թող դուրս գան, նենց մեկը գա, որ գոնում է տարածքներ կարողանան պահպանեն։ Ինչ ասեմ։ Իսկ դուք ո՞ւմ եք տեսնում, եթե ինքը հրաժարական տա, ո՞վ կարող է։ Ոչ մեկին։ Նա ոչ մեկի նկատմամբ դավերա չկա։ Ես այդպես պոլիտիկա չեմ հետաքրքրվում, բայց լսում եմ ռադիոյա, բանա, տելևիզիոնյա, բան, նայում եմ, ոչ մեկի նկատմամբ դա, ով էլ որ գա, ոչ ոք ոչ մի բան չի կարող անել։ Մեր արտաքին պարտքը Հայաստանի միլիարդների է հասել։ Իսկ մեր տարեկան բյուջեն չեմ ամ 3-4 միլիարդի մոտ է։ Մեր արտաքին պարտքը ավելի մեծ է, քան մեր տարեկան բյուջեն եկամուտը։ Ինչ ասեմ, չգիտեմ, ես հույս ունեմ, թե ոչ մի լավ բան չի լինելու, գնալով մենակ վատանալու է։ Ես ցանկանում եմ, որ փոխվի, փոփոխություն լինի, բայց ոչ գա ընդդիմությունը, այսինքն նախկինը։ Ես դեմ եմ նախկինին եւ դեմ եմ նորին, բայց չենք տեսնում նոր ուժ, որը որ կփրկի Արցախը եւ կփրկի, չգիտեմ ինչից։ Չեմ կարող ասեմ ինչից։ Ինչից ենք փրկվում։ Այսինքն դուք չունեք գերադասելի ուժ ու նա պատասխանեք։ Այս պահին ոչ, այս պահին ոչ։ Շնորհակալություն։ Չեմ կարող խոսել, կներեք։ Ոչ։ Իսկ ինչ դրական փոփոխություններ եք տեսնում, որ ցանկանում եք վարչապետը մնա։ Ամեն ինչ։ Օրինակ աշխատավարձի բարձացում եղավ։ Լիքը բաներ, այն որ մեր զինվորները ոչ մի անգամ այդ սնունդը չեն գերի ուտում են։ Ես իմ շատ բաներ չգիտեմ, ես իրենց գող եմ։ Ես ցանկանում եմ նորմալ մարդիկ լինեն։ Իսկ ո՞ւմ եք տեսնում վարչապետի պաշտոն։ Առաջին ոչ մեկի։ Այո, շատ։ Իսկ ո՞ւմ եք տեսնում վարչապետի պաշտոնին։ Ոչ մեկին չեմ տեսնում, բայց ով է լինի, ինձ թվում է ավելի հաճելի կլինի։ Անկեղծ ասած, չէ։ Իսկ ինչ դրական փոփոխություններ եք տեսել այսքան տարվա ընթացքում։ Որ ասեմ շատ չէ, որ ասեմ քիչ էլ չէ։ Ավելի լավ է ուրիշ մեկը, քան հները։ Ոչ Նիկոլը, ոչ հները։ Իսկ կա ինչ-որ մեկը, ում տեսնում եք վարչապետի աթոռը։ Կուզենայի Ստեփան Դեմիրճյանին, անկեղծ ասած, էլի։ Շուտ պետք է ազատված լինի։ Իսկ ո՞ւմ եք տեսնում վարչապետի պաշտոնին։ Հայտնի չի։ Չէ, քոչան լավ չգիտեմ։ Քոչայան Երևի։ Ուրիշը սեգնատի չեն գտնում։ Այդ կլի։ Ես ոչ իրան եմ ուզում, ոչ էլ նոր հիմիկվա ղեկավարությանն եմ համաձայն, ոչ մեկին էլ չեմ ուզում։ Իսկ կա ինչ-որ մեկը, ոչ մեկից էլ ոչ մի լավ բան չենք տեսնում։ Իսկ ունեք թեկնածուում տեսնում եք վարչապետի պաշտոնին։ Ոչ։ Անդիմությունն արդեն քանի օր է պահանջում է վարչապետի հրաժարականը։ Դուք ցանկանում եք, այսինքն։ Հա։ Իսկ ո՞ւմ եք տեսնում վարչապետի Բաց Իրանից Լուբոյ։ Քոչարյան թակավոր։ Միանշանակ։ Ես չէի ցանկանա, որ ասենք մեր ղեկավարներին ընտանուր հարության դեմ վարկաբեկեին, հակառակը կուզենայի, որ միախմբեին իր շուրջ ու միասնական հաղթանակներ նշեին։ Ես միան ատորակրիվա, հավատացեք ինձ, իրոք բան եմ ասում։ Ընտանուր առմամբ, եթե վերցնենք յուրաքանչյուր մեր նախագահների վարած քաղաքականությունը,
շատ լավ կտիրապետենք յուրաքանչյուր գործարքին, ասենք հասարակ օրինակ պարզ մարդկանց համար գործը վերացնում են, ասենք փողոցից իս դիմացի մայթում բացում են բանկեր, մարդը որ կարիքներ ազգում միանգամից վազում է բանկ, տունը, մեքենան դնի վարկ, վերցնի, որ կարանա գոյատևի, ինքնստիկյան դառնում առապ փող աշխատում բանկի համար, իսկ պետությունների միջև նույն բանը կատարվում է մեծ պետությունների կողմից փոքր պետությունների նկատմամբ, ասենք Ռուսաստանը միշտ աշխատել է մեզ վարկեր տա, վարկի դիմաց ինչ որ մի բան վերցնի, կարանք վերցնենք մեր տան վրայով, ասենք երեք սենյական Օսկվարծիրայա, պարկի դիմաց մի սենյակը, խոհանոցը, տան դուռը, հիմի որ որևիցե մի բան մենք Հայաստանում մի բանի ձեռք ենք տալիս, հարցնում ենք ռուսին կամ մյուսին, նոր ձեռք ենք տալիս, դա նկատի ունեցեք, դա Ռոբերտ Քոչարյանի վարած քաղաքականությունն է։ Ոչ, իսկ ինչ դրական փոփոխություններ եք տեսնում, որ ցանկանում եք վարչապետ Մերնեմ ջանի, ասենք հիմա ինքը մեր վարչապետն է, թող մնա ինքը, տեսնենք ինչ է լինում երկրի վիճակը, ով որ այդ որ գանդիմության է, երկիրը չի փոխվելու, նույն մարդիկ մնալու են նույնը, պրոստը պետք է ժողովուրդը համախմբեն, Նիկոլին պահանջեն, որ ես ինչ ես արեց երկրիրը, արի միասին սաղս համախմբենք, ես երկիրը բերենք դեպի նորմալ վիճակում, ես դա կարաչարգեմ, ուրիշ բան չեմ կարող ասել։ Ոչ, իսկ ինչ դրական փոփոխություններ կան այս քանի տարվա ընթացքում։ Քանի օրվա ընթացքում 4 տարվա ընթացքում փոփոխություններ շատ կան, ներսեք շտապում եմ էլի, բայց անիմաստ են էլի իրանք փակու փողոցը։